Այսինքն դուրս ես գալիս խաղից։ Դե ինչ էլ անեմ, չի ստացվելու։ Փորձի, գոնե կարող ես չէ կրվացնել։ Այդ կարող եմ։ Ես շատ ուրախ եմ, որ դու քո մեջ ուժ ես գտել մեր տուն գալու։ Ես Հավոյի համար եմ արել։ Ես էլ փորձում եմ ամեն բան մոռանալ, մի կողմ դնել հանուն Հավոյի։ Ինչ տեսակ մարդ Հայրիկա։ Քեզ ինչի է Էրիկայի անձնական կյանքը այդքան հետաքրքրում։ Իսկ ինչու՞ մա բախտես բերել։ Եթե մի 10 րոպե շտապօգնությունը ուշանար, դու կայլևս չէիք լինի։ Ներքին արունահոսություններ։